Հայկական բժշկական ինստիտուտի ուսանողները Կոմիտաս թանգարան ինստիտուտում մասնակցեցին երաժշտությունը որպես հոգեկազդուրիչ երևույթ թեմայով դասախոսությանը։ Նրանք շրջեցին սրահներում ծանոթացան Կոմիտաս վարդապետի մեծ Արշեկ Ժառանգությանը։ Թանգարանը ազգային կրթական համակարգի բաղկացուցիչ մաս է եւ նախընտրելի է, որ թեմատիկ դասախոսությունները դուրս գալով լսարանների անձուկ պատերից կարդացվեն այս միջավայրում։ Մեզ հետ զրույցում ասաց բժշկական ինստիտուտի հասարակական գիտությունների անվիոնի դասախոս Աշոտ Մանուկյանը։ Նա կարևորեց դասախոսության դասարակչական կողմը եւ հավելեց, որ ուսանողները շատ երկար կհիշեն այս օրը եւ կոմիտասյան միջավայրում իրենց ստացած նոր տեղեկությունները մեղեդու եւ ռիթմի հոգեկազդուրիչ ազդեցության մասին։ Իրոք կոմիտասյան երաժշտությունը համաշխարհային երևույթ է եւ մեր ուսանողները, մեր հայ մարդիկ, մեր ապագա բժիշկները պետք է տիրապետեն, պետք է հաղորդակից լինեն կոմիտասյան այս աստվածային երաժշտությունը, աստվածային հենց դա կոմիտասի արտահայտությունն է, նա գտնում է, որ երաժշտությունը երկու տիպի է լինում, աստվածային եւ աշխարհիկ, եւ ինքն է հարց բարձրացնում, ասում է, եթե երաժշտությունը կարող է բուժել մարդու հոգին, եկեղեցում, ինչու չի կարող բուժել մարդու մարմինը։ Հին աշխարհի իմաստուն երաժիշտներն այնքան խորունք հմտությամբ են ուսումնասիրել ու զարգացրել իրենց ժամանակի երաժշտությունը, որ գրեթե բոլոր գաղտնիքները Երևան են հանել։ Արդ օգուտ քաղելով մայրաթորի համար 2059 ձեռագրեն, լուսաբանելու ենք, թե ինչ հիման վրա եւ ինչպես են երաժշտությամբ հիվանդներ բուժում։ Գրում էր Կոմիտասն 1914 թվականին գրած բժշկություն երաժշտությամբ հոդվածի նախաբանում։ Աշոտ Մանուկյանի ուսումնասիրության եւ դասախոսության շարժառիթը Կոմիտասի հենց այս հոդվածն է հանդիսացել։ Եթե երաժշտությունը այս կամ այն ձևով կարող է եկեղեցիներում հանցավոր հոգիներն ու մեղավոր մտքերը զղջման բերել եւ բարին անել տալ, կամ ժողովարաններում եւ հանդեսներում սրտերը թունդ հանել ու զվարթությամբ վառել, ինչու՞ չպետք է կարողանար բանել հիվանդությունները, գրում էր Կոմիտասն իր այդ հոդվածում։ Նա գտնում էր, որ երաժշտությունը ոչ միայն մարդու ֆսիխոսոմատիկայի վրա է ազդում, այլև դաստիարակում է, գալիս ենք դեպի Արիստոտելը, ճիշտ է, եւ ինքը ինչն է կարևորում, կարևորում է հների փորձը, նա գնում է դեպի ներսը շնորհալի, նրա անգամ շարադրանքի մեջ ես տեսնում եմ պյութագորականների հետքերը։ Դասախոսության ընթացքում ապագա բժիշկներին ներկայացվեցին նաև մարդու առողջության վրա երաժշտության ազդեցության մասին տարբեր ժամանակների մտածողների եւ մտավորականների տեսակետները։ Վաղնջական ժամանակից սկսած երաժշտության կիրառման առողջարարական փորձը հնդեվրոպական եւ չինական մշակույթներում մարդու կյանքում երաժշտության տեղն ու դերը։ Ունկնդիրներին ներկայացվեց նաև ժամանակակից ճապոնացի հետազոտող Էմոնտո Մասարոյի ուսումնասիրությունը ջրի վրա երաժշտության ազդեցության մասին։ Դասախոս Աշոտ Մանուկյանը հույս հայտնեց, որ այս միջոցառումը կնպաստի Կոմիտաս վարդապետի կողմից ավանդած երաժշտական գանձարանի հանրայնացման եւ առողջապահական կառույցներում կիրառման ազգօգուտ գործընթացին։ Լիաննա Չիչակյան, Հարություն Տողանյան, Եկեղեցական Ջանք։